Մենք մի քանի անգամ անդրադարձել ենք ձեր մոսկովյան այցերին։ Դեղացիներին միշտ հուզում է այն հանգամանքը, որ Սպիրկի հանցնագադարը ու առհասարակ կառավարությունը հիմնականում հանդիպում հայ իրավապանների երկրորդ ասոցիացիայի նախակա Շահեն Բեդրոսյանի հետ։ Ինչու եք դուք միայն այդ ասոցիացիայի ակտիվին ընդրում որպես հայ համայնք, հայ համայնքի ներկայացուցիչ, ասենք։ Հա, իհարկե հարցի հիմքը չի պարունակում ճշմարտություն իր մեջ։ Մենք մասնագիտական իհարկե կազմակերպությունների հետ համագործակցում ենք, ոչ միայն օրինակ Ռուսաստանի դեպքում, ոչ միայն իրավաբանների, այլ նաև բժիշկների հետ ենք շատ մոտիկից համագործակցում, կարող ասեք, թե բժիշկների հետ ինչ է համագործակցում նույն տրամաբանությամբ, բայց մենք համագործակցություն շատ եզակներ ունենք բժիշկների ասոցիացիայի հետ, քանի որ մանավանդ համավարակի սկզբից եւ մանավանդ պատերազմի ընթացքում լայն համագործակցություն ստեղծվեց իրենց հետ եւ այն միայն եւ միայն խորանում է եւ մենք այդ համագործակցությունը նաեւ ինտեգրում ենք մեր համագործակցության հետ, մեր առողջապահության նախարարության հետ։ Իսկ ինչու ենք աշխատում, այսինքն այս խմբի կամ այն խմբի հետ, գիտեք, այն խմբերը, որոնք ակտիվ են, որոնք ներգրավված են, որոնք կազմակերպված են, բնականորեն հանդիսանում են կարևոր գործընկերներ մեզ համար։ Մեզ համար շատ ցանկալի է հնարավորինս շատ լայն շրջանակի հետ համագործակցելու մեր հայրենակիցները, եւ մենք դա անում ենք, այսինքն մենք երբեք օրինակ այսպես ինստիտուցիոնալ սփյուռքով մեզ չենք սահմանապակում, որի պատճառով ասեմ անընդհատ հարվածի տակ ենք, այսինքն այն մարդիկ, այն կազմակերպությունները, որոնք ամբողջ սփյուռքում մենաշնոր են ունեցել Հայաստանի պետության հետ հարաբերություններում եւ այսօր չունեն այդ մենաշնորը, քանի որ մենք շատ ընդլայնել ենք շրջանակը եւ այդ դռները շատ ավելի լայն բացել ենք բոլորի համար, հիմա այդ շրջանակները, այդ մենաշնորը ունեցած շրջանակները մեզ չեն սիրում կամ անընդհատ բողոքում են մեր գործունեությունից, ճիշտ այս պատճառով, որովհետեւ մենք աշխատում ենք շատ կազմակերպությունների, շատ անհատների հետ։ Սա ասելով հանդերձ կրկնում եմ, որ այն կազմակերպությունները, որոնք ակտիվ են, որոնք ռացիոնալ են, որոնք ցանկություն ունեն աշխատելու, որոնք կազմակերպված են, բնականորեն մեզ համար հանդիսանում են ամենատրամաբանական գործընկերները։ Հետևաբար Ռուսաստան իրավաբանների միության հետ շարունակելու ենք համագործակցել, շարունակելու ենք խորապես համագործակցել։ Ես մի բան էլ ավելացնեմ, որ այդ նույն կազմակերպությունը, որի անունը տրվում է հարցի մեջ, այնքանով ակտիվ է, որ Հայաստանից բոլոր պատվիրակությունների այցելությունների համարյա դեպքում հանդիպումներ են տեղ ունենում իրավաբանների հետ։ Եվ իրավաբանները ընդհանրապես շատ յուրօրինակ մի տեսակ են, մի հետարքիր մասնագիտություն է, շատ ճկուն։ Ես էլ լինելով իրավաբան երևի մի քիչ օբյեկտիվ չեմ այս հարցում, որոնց հետ կարելի է քննարկել, որոնց հետ կարելի է համագործակցել բոլոր հարցերում, որտեղ այդ մասնագիտությունը այնքան ճկուն է, որ այն ներգրաված է կյանքի բոլոր բնագավառներում։ Կարծում եմ պատասխանեցիք նաև երկրորդ հարցին, ամեն դեպքում տամ երկրորդ հարցը ընթերցեմ։ Շահեն Բեդրոսյանը հավանաբար ծեր ներգայացմամբ սեպտեմբերի 22-ին Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից Ռուսաստանի հայ իրավապանների ասոցիացիայի նախագահ Շահեն Բեդրոսյանը Հայաստանի անկախության օրվա արդիվ Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից պարգևադրվել է հայրենիքի մատուցած զարայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով, ինչը գործարարների վրդով մունք է առաջացրել, որոնք օգնել են Հայաստանին պատերազմի ժամանակ ու չեն հասկանում, ինչու եք դուք ընտրել հենց այդ գործիչին։ Ռուսաստանի հայերի միությունը նույնիսկ վրդով մունք է հայտնել առանցին հաղորդակրություն տարածելով այս արդիվ։ Խնդրում եմ պատասխանեք, թե արդյոք դա ծեր ու Հայաստանի Հանրապետության Կառավարության ղեկավարի անձնական ցանկությունն է, գպապակիկ ավելացնել։ Այո, իհարկե ավելացնեմ։ Ուրեմն նախապատմություն կա սրան իհարկե, որը հարցի բուն պատասխան է, ինչու Շահեն Պետրոսյանը։ Նախ ասեմ, որ այդ օրը պարգևատրվել է ոչ միայն Շահեն Պետրոսյան, այլ եւս 4 սփյուռքահայր, որոնք պատերազմի օրերին կարևոր ծառայություն են մատուցել հայրենիքին, հայ ժողովրդին, որոնք իրենց հնարավորինն են արել եւ անհնարինը ոմանք մեր ընդհանուր գործը առաջ տանելու, այսինքն հայրենիքը պաշտպանելու, Արցախը պաշտպանելու գործում։ Եվ Շահեն Պետրոսյանը այս անձանցից մեկն է եղել, ինքը, քանի որ մենք ենք կոորդինացրել Բեռների Հայաստան ժամանելը կամ կազմակերպումը, հավաքագրումը Սփյուռքում,
ամենօրյա կապի մեջ ենք եղել շատ եւ շատ բազում տասնյակ հարյուրավոր մեր սփյուռքի հայնակիցներ հետ, որոնք կոորդինացնում էին այս ջանքերը եւ Շահեն Պետրոսյանը, այն անձները, որը ամեն օր, ամեն աստոր կամ Հայաստանի դեսպանատաններ կամ բեռներներ հավաքում կազմակերպել, հետեւաբար նրա լուման շատ մեծ է եղել, ինչպես նաեւ այլոց կրկնում եմ, եւս 4 սփյուռքահայր արժանացել են նման շքանշանի եւ ավելին կարժանանան ապագայում, պարզապես այս անգամ 5-ով սահմանապակվեցինք։ Պարզապես Շահեն Պետրոսյանը միակն էր նրանցից, որը կարողացա ֆիզիկապես սեպտեմբերի 21-ին ներկա գտնվել եւ նախագահից ստանալ